Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս էլի ժողովուրդ, այսօր փետրվարի 16-ն է, և խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Այս ելույթս ունի առանձնակի բնույթ, ինչի հետ է պայմանավորված։ Ես իհարկե նախատեսել էի, որ ընտրություններին ընդառաջ մեր, այսպես ասած, քաղաքական դաշտի ընդդիմադիր գործիչները կգնան ամենավերջի քայլերին, բնականաբար դա բոլոր երկրներում կա։ Բայց որ կգան կհասնեն նաև իմ մորը Սուսաննա Ղազարյանին, պետք է մի քիչ պատկերացումից բնվեր էր։ Պետք է խոստովանել։ Օգտվելով առիթից, որ ես ստեղ եմ, իսկ Սուսաննա Ղազարյանը գտնվում է, այսպես ասած, իմ տեսադաշտից դուրս, մեր ընդդիմադիր դաշտի բոզից տղեկը դուրս են եկել կնոջ վրա, տարբեր ալիքներով, տարբեր մոտիկ և հեռու մարդկանցով, ինչու չէ նաև իմ կուսակցության մեջ մտնող մարդկանցով։ Ես արդեն գիտեմ, որտեղից է գալի քամին, կին արմատ նաև, Գյումրի քաղաքից։ Ես հիմա հեռակա զգուշացնում եմ նաև այդ կնոջը Գյումրի քաղաքից, Այբենարանի 29-րդ տառով վրեն համապատասխան քաղաքի, այսինքն անունը կրող, որ եթե մյուս անգամ կապի ա դուրս եկել Սուսաննա Ղազարյանի հետ, խնդիր կունենա ինձ հետ։ Անձամբ ինձ հետ։ Շատ կուլտուրական եմ, առանց էմոցիաների, և սկսել են Սուսաննա Ղազարյանին մոլորեցնել, որ քո տղայի փաստաբանը, քո տղայի կուսակցության շտաբի պետը մանդատ ա ծախում։ Նախ մանդատ չեն ծախում, դա մեկ։ Սուսաննա Ղազարյանը շարքային բուժքույր է և գաղափար չունի ինչ ա նշանակում ընտրություն։ Ամեն ինչ անում են, որպեսզի դու կուսակցությունը չգնա ընտրությունների։ Գտնում են քոչարյանական լրագրող, ինչ էր այդ աղջկա անունը, Անի Ներկարարյան։ Ուրեմն ես նաև ուզում եմ զգուշացնել շատ կիրթ ձևով։ Սա առաջի անգամն է, չեմ ուզում միանգամից անցնեմ իմ սեռական բառապաշարին, Անի Ներկարարյան, մյուս անգամ և որևիցե մի լրագրող, եթե հանկարծակի փորձի հարցազրույց վերցնի Սուսաննա Ղազարյանից, այդ լրագրողի ոռռու բերանը ես կանեմ մեկ, բառիս ամենաբուն իմաստով։ Ուրեմն հիմա լսում եք ուշադիր։ Ես անվեհապահորեն վստահում եմ Լևոն Բաղդասարյանին։ Եվ Լևոն Բաղդասարյանը իմ նախընտրական կամպանիայի գլխավոր շտաբի պետն է։ Լևոն Բաղդասարյանը մանդատ չի վաճառում։ Չնայած յուրաքանչյուր կուսակցություն, որը որ գնում է ընտրությունների, այն թեկնածուները, որոնք որ ուզում են մտնեն առաջին տասնյակ, հետո, չգիտեմ, քսանյակ, պիտի ինչ-որ որոշակի գումար ներդրեն դրա մեջ, բայց հələ հերթը դրան չի հասել անգամ, որովհետև մենք ցուցակ անգամ չունենք։ Համագումար պիտի լինի, համագումարը կռնի կվերջանա, նոր դրանից հետո մենք ասենք բուն գործողություն է։ Եվ ներգրավելով Սուսաննա Ղազարյանին, փորձելով դրանով ապակայունացնել, չգիտեմ, հեղինակազրկել դու կուսակցությունը, չի ստացվի, չի ստացվի։ Եվ դու կուսակցությունը գնալու է ընտրությունների։ Սուսաննա Ղազարյանը կխոսա, կհամոզե, կհանեք ինտերվյու կտա և այլն, դա չի կարող ազդել իմ վարկանիշի վրա։ Չի կարող, և չի կարող ազդել դու կուսակցության վարկանիշի վրա։ Այսօր այդ կուսակցությունը միակն է, որ պատասխանում է Ադրբեջանի նախագահին։ Ի տարբերություն մյուս բոլոր ընդդիմադիր գործիչների, որոնք որ ընդամենը դրանց ուշքումիցը աթոռ գողանալն է, նստեն վարչապետ, նստեն պատգամավոր։ Բայց դրանցից ոչ մեկը չի ելնում և հրապարակայնորեն չի պատասխանում Ադրբեջանի նախագահին, ասես ինչ ես անում, ես ինչ ես ուզում, ինչ է նշանակում Արցախը իմն է, ինչ է նշանակում կոռիդոր պիտի լինի, ինչ է նշանակում իմ քաղաքացին առանց պասպորտ կոնտրոլի պիտի մտնի այդ երկրից, իսկ երկիր կա, որտեղ առանց պասպորտ կոնտրոլի մտնում ու հլնում են։ Մենակ աթոռակռիվ եք անում, մենակ հլնեք Սուսաննա Ղազարյանի վրեն, համոզեք, ինքն էլ բուժքույր կնիկ, ծանր ստրեսի մեջ, տղեն մի տարի ա կողը չի, չգիտեմ, մոլորեցնեք, ուղեղի հետ խաղաք, ես մինչև բան արեք, հրացրեք, վերջում լրագրող դեմ տաք, լրագրողն էլ հլի բա ինտերվյու հարցազրույց բնվեք կարի, Անին քոչարյանական, ինձ հազիվ եմ զսպում, որ Անիի ոռռու բերանը մեկ չեմ անում։ Ասում դե հիմա լսել ա դոգի մենա թափով ինտերվյու ա բղե գալի։ Աղջիկ ջան, խելքդ գլուխդ հավաքի։ Երկրորդ անգամ եթե որևիցե մի լրագրող համարձակվեց դոգի մորից ինտերվյու բղե գալ, ես էլ լրագրողի դլոկը քաշել կիտո բենի։ Ես զգուշացնում եմ իմ կուսակցության մեջ այսպես կոչված գտնվող մարդկանց, այլևս կապի դուր չգալ Սուսաննա Ղազարյանի հետ։ Եվ դեզինֆորմացիա չտալ Սուսաննա Ղազարյանին։ Առանձնագիր զգուշացրեցի Գյումրի քաղաքում գտնվող այդ կնոջը։ Եթե իրանց թվում ա, թե ես ստեղ տեղյակ չեմ, սխալվում են։ Եվ ես նորից կրկնում եմ, անվեհապահորեն վստահում եմ Լևոն Բաղդասարյանին։ Սուսաննա Ղազարյանի կարծիքը դա Սուսաննա Ղազարյանի կարծիքն է, թող մնա իրա մեջ։ Եվ մինչև համագումարի ավարտը իմ արտակարգ եւ լիազոր ներկայացուցիչը Լևոն Բաղդասարյանն է։ Այսքանը սա էի ուզում ասել։ Իսկ այն ինչ որ պատրաստվում էի ասել հետո, կասեմ հետո։ Խնդրում եմ մաքսիմալ տարածել եւ ի գիտություն դա ընդունեն բոլոր իմ կուսակցության անդամները։ Միանշանակ։ Այսքանը, շնորհակալություն։ Եվ այս հայտարարության հետ մեկտեղ ուզում եմ ավելացնել, որ ասում եմ всем врагам назло։ Եվ այսպես, փետրվարի 28-ին ժամը 12:00-ին Դո կուսակցությունը հրավիրում է համագումար Արմենիա Մարիոթ հյուրանոցի առաջին հարկում Տիգրան Մեծ դահլիճում, ինչպես որ միշտ արել ենք։ Բոլոր կուսակցության անդամների ներկայությունը եւ պատվիրակների պարտադիր է։ Նորից եմ կրկնում, փետրվարի 28-ին ժամը 12:00-ին, շաբաթ օր, այսինքն եկող շաբաթ, Արմենիա Մարիոթ հյուրանոցի առաջին հարկ Տիգրան Մեծ դահլիճ տեղի կունենա Դո կուսակցության համագումարը։ Կուսակցության անդամների ներկայությունը պարտադիր է։ Հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։